Այս անգամ խոհանոցում ստեղծագործում է մոդելավորող Տաթևիկ Խաչատրյանը։ Ես կարծում եմ բոլորս էլ երեկոյան սիրում ենք, չէ՞ ուտել։ Չէ։ Ինչ է իրենից ներկայացնում վարդագույն ուտեստը և ինչպես է պատրաստվում լազանյան առանց մսի։ Մարսակի, շիլավ տաք է, տաք համեված, դեղծով և ոչ է շատ տաք եմ, նա ինչ լավ բրնել եմ, հերուսատի չոք կոնայք։ Դուք կոնայք ջերմոկային իրիս։ Այսկան այդ ուտեստը համտեսելուց հետո համբուրգեր խորոր չի տրվում։ Մի տնիշ չենք, մի օրի ենք։ Սը, ե, իկս, էտ դա չի։